Փաշինյանին աջակցելու եք եկել։ Այո։ Այո։ Ինչու էսքան հեռվից։ Ես։ Ինչու չեք մոտենում, վախենում եք, որ ձեր վրա Ինչից։ գոռա։ Ինչի՞ մա վախենում։ Ով դի գոռա։ Երեկ գոռում եք կնոջ վրա։ Բայց մենք թույլ չենք տա, որ մեր վրին գոռան։ Այդ կինը թույլ է տվել։ Այո։ Ինչ էր արել։ Մեր հայրենիքից էր, չէ՞, խոսում։ Այո։ Դրա համար արժանի էր գոռոցի։ Ոչ։ Բա ինչպես կմեկնաբանեք այդ վարքագիծը։ Չգիտեմ։ Ինչու է ասում կզացնելու եմ, սատկացնելու եմ, ընդդիմադիրների հետ ինչու է այդպես խոսում։ Էդի չգիտեմ, չենք կարող ասել։ Դե մարդին հունից Մենք դրա հանել են։ պատասխանը չունենք։ Աչք եք փակում, բայց իրեն եք աջակցում։ Չէ, ես տեղից չեմ նախ։ Ես ուրիշ տեղից եմ։ Պրիվոլնից։ Պրիվոլնված եմ։ Ասենք Ես ուղղակի հակել եմ քվորստուն։ Հատուկ եք եկել իրեն աջակցելու։ Հա։ Միայնակ եք եկել։ Չէ, ինձ հետ։ Ո՞վ է ասել, որ գաք։ Ոչ մեկ։ Ոչ մեկ։ Ուղղակի եկել ենք։ Իսկ ինչի պետք է ասեմ, որ գանք աջակցության։ Օրինակ լինում են նմանատիպ դեպքեր։ Ձայնագրություն տարածվեց օրինակ Արմավիրի մարզում, որ ավագանու անդամը ԿՊԱ-ական իր աշակերտներին հորդորել էր, որ գան մասնակցեն։ Ոչ, մենք ոչ մեկ չի հորդորել։ Մենք չգիտեինք ուղղակի, որ դաժե եկել են։ Մենք ուղղակի եկել ենք քվորստուն։ Պատահական ենք եկել, մենք ու ասեցին, որ իրանք եկել են։ Սուրեն Պապիկյանն ասում է, եթե խոչընդոտեն մեր քարոզարշավը, բոլորի վրայով անցնելու ենք, մեր քարոզարշավը անենք։ Ինչպես կմեկնաբանեք։ Իսկ Սամվել Կարապետյանի մասին ինչ կասեք, ձեր հարևան, Ոչ մի բանը չեմ կարող ասեմ ոչ մեկի մասին։ Ինչու է Փաշինյանը իրեն կալանավորեց, եկեղեցին աջակցելու համար կալանավորվեց։ Չգիտեմ ես։ Բարերար չէ։ Բա ինչ է։ Չգիտեմ։ Այնեք ասում եք ալուգացի օլիգարխ, ձեզ համար այդ ձևակերպումը ընդունելի է։ Ես Հիմի դուք ասեմ ձայնագրին Փաշինյանի կողմից եք թե Ես ոչ ոքի կողմից չեմ, ես ձեր կարծիքն եմ ուզում լսել։ Մաման մենք էլ Ես ենք բան ոչ չեմ մեկի ուզում կողմից ասեմ, Բայց բայց ասացիք եկել եք Փաշինյանին Հա, աջակցել։ եկել ենք։ Ասում եք ոչ ոքի կողմից չեմ ու եկել եք իրեն աջակցելու։ Չէ, ուղղակի մենք անցնում էինք, խանութ էինք գնում, եկանք տեսա։ Լավ է նայում ձեր գյուղը, քաղաքը, ձեր տարածաշրջանը, բարեկեցիկ է այդտեղ կյանքը։ Որտե՞։ Մեր գյուղում, հա, լավն է մեր գյուղում։ Պայմանները լավն են։ Շատ լավն է։ Աշխատատեղեր կան։ Մեր աշխատատեղերը չկան, մենք մեր անասուններով ենք զբաղվում։ Անասնապահությամբ ենք զբաղվում գյուղում էլ։ Փոփոխություններ կլինեն ընտրություններից։ Ընթացքում կերևա, Չգիտենք, կլինի Իսկ թե օրինակ չէ։ Փաշինյանի բաժանած Հայաստանի Եթե քարտեզը այսքան առանց վաղ չի եղել փոփոխություն, հիմի էլ չի լինի մեր գյուղում ոչ մի փոփոխություն։ 8 տարի փոփոխություն չի եղել։ Ոչ։ Հիմա նորից իրեն ձայն կտաք, որ էլի փոփոխություն չլինի։ Ուզում ա լինի, ուզում ա չլինի, մեզ ինչ։ Մեկը չի լինի մեր գյուղում փոփոխություն։ Այլ ընդդիմադիր ուժերը, օրինակ, 19 ուժ եմ ասում։ Ով էլ անցնի, մեկա մենք։ Ինչ ոքի չեք վստահում։ Ոչ, ով էլ անցնի, մեկա մենք նույնն ենք լինի։ Ոչ մի բան չպիտի փոխվի։ Հաստատ։ Մենք զբաղվել ենք մեր գործով, նույն ձև էլ շարունակվելու է։ Ամենալավը Փաշինյանն է իրենց միջից։ Դե հա։ Չենք կարող ասենք։ Չես կարող Բա ասես ինչի ով ա լավ։ ուզում եմ հասկանալ, եթե չեք հավանում, ինչ եք պատրաստվում։ Մենք չէ ոչ թե չենք ասում, չենք հավանում, ուղղակի դեռ չգիտենք ում ենք Գաղտնիք ա դեռ։ Բայց ասացիք է իրեն եք ընտրում։ Չէ, մենք չենք տենց ասել։ Աջակցում ենք։ Գաղտնիք է։ Շնորհակալ եմ։ Ձեզ է։